Երևանի կենդանաբանական այգու բունկա փղի հարցը միջազգային հնչեղություն է ստացել։ Կենդանասերները պահանջում են, որ միայնակ ապրող կենդանուն բնություն վերադարձնեն, քանի որ փղերը խմբերով են ապրում։ Ազատություն բունկային խորագրով ստորագրահավաքին արդեն 73,000-ից ավելի մարդ է մասնակցել։ Արշավի նախաձեռնողները առաջարկում են փղին վերականգնողական կենտրոն տանել Թայլանդ կամ Հնդկաստան։ Այս պահին նրանք Հայաստանում են, որ ուսումնասիրեն կենդանու վիճակը։ Բազմաթիվ երկրներում ուսումնասիրությունները ցույց են տվել, որ փղերը բարձր ինտելեկտով կենդանի են, նրանց պահանջմունքները մեր պատկերացրածից ավելին են։ Այսօր նկատվում է միտում ամբողջ աշխարհում, որ տարբեր կենդանաբանական այգիներից ազատում են փղերին և տեղափոխում են վերականգնողական կենտրոններ և կացարաններ, որտեղ նրանք հնարավորություն են ունենում ապրել ավելի ազատ պայմաններում։ Երևանի կենդանաբանական այգու գիտական գծով փոխտնօրեն Աշոտ Աստանյանն ասում է, որ բունկան միայնակ չմնա, նախատեսում են տարածքը մեծացնել և երկրորդ փիղ բերել։ Երկու կենդանու համար նախատեսված ընդհանուր տարածքը 4000 քառակուսի մետր է, իսկ բունկային ընդամենը մոտ 1000 քառակուսի մետր։ Այս պայմանագրության մեկ փղի համար դրված չափորոշիչները մեր պայմանները բավարարում են։ Այստեղ հարցը դրվում է արդեն ոչ թե որ մեր բունկայի համար պայմանները լավը չեն, բունկայի համար պայմանները լավն են։ Հարցը դրվում է այսպես, որ մենք ունենք ընդամենը 2 տարի ժամանակ, որպեսզի ունենանք երկրորդ կամ երրորդ փղի համար համապատասխան տարածք։ Արու և Էգ փղերը բնության մեջ էլ միասին չեն բնակվում։ Կենդանաբանական այգուց տեղեկացնում են, որ երկրորդ կենդանու տեղափոխության դեպքում նրանց միջև արգելապատներ կլինի։ Սակայն փորձագետների խոսքով ցանկացած պարագայում երկու փիղն էլ միայնակ են մնալու։ Իհարկե բարդ հարց է, թե ինչ այսօր նպաստավոր կլինի բունկայի համար, քանի որ նա ծնվել և 15 տարի ապրում է անազատության մեջ։ Վերլուծություններից հետո կհասկանանք, եթե կենդանուն տեղափոխելու անհրաժեշտություն լինի, պայմաններ կստեղծենք, իսկ եթե այլևս հնարավոր չլինի նրան վերադարձնել բնություն, կհասկանանք, թե տեղում ինչ պայմաններ պետք է ստեղծվեն։ Երևանի ավականու անդամ Արման Անտոնյանն ասում է, քաղաքային իշխանությունը բունկային տեղափոխելու հարցը չի քննարկում։ Ցանկանում են պայմանները բարելավել և տարածքը վերանորոգել։ Բունկան միայնակ չպետք է մնա, և երկրորդը, որտեղ որ բունկան հիմա ապրում է, դեռ շատ երկար տարիներ նույն ազատավանդակն է, իր չափսերով ամփոփող։ Եվ նախատեսված է, որ նախ երկրորդ փղի բունկայի համար զուգընկեր Երևանի կենդանաբանական այգի բերելը և համապատասխան չափորոշիչներին համապատասխան ազատավանդակի նոր ազատավանդակի կառուցում։ Բունկայի ճակատագիրն այս պահին անորոշ է։ Միջազգային փորձագետները հետազոտության տվյալները կհայտնեն մի քանի օրից։ Լիանա Խաչատուրյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։